հասկացնել մարդիկ, եկան բռնություն կատարեցին, ու դա չարեց իշխանությունը, ինչ որ խմբեր։ Ես դա համարում շատ վտանգավոր մեր հասարակության համար։ Այն հասարակությունը, որը ապրեց ցեղասպանություն, որը իր մաշկի վրա այդ բռնությունը մասսայական ապրեց, ու հիմա մենք սկսում ենք ինչ որ խրախուսել բռնություն ուշը։ Օրինակ, չեմ ուզում ձեզանից թաքցնել, ինչ որ երևույթներ ինձ դուրս չեն գալիս, ինչ որ օրինակ ազերբայջանական ֆիլմերը ինձ կարող է դուրս չգա, բայց ես զարմացած եմ, որ այդ պրոբլեմը բարձրացրեցին դասերին համաշխարհային պրոբլեմ, այդ առաջինը։ Ու այդ միտքը, որ իմ կարծիքով միայն դրա հետ կապված, մի քիչ ավելի լայն, որ մեզ մոտ կա երևույթ, երբ որ բռնությունը կիրառվում է ոչ թե իշխանությունը հասարակության առանձին շերտերի նկատմամբ, առանձին խմբերի, այլ բռնությունը կիրառվում է մի խմբի կողմից մյուսի դեմ, ու իշխանությունը գրեթե անգործունյայի այդ պայերի։ Այն ես համարում եմ, որ այդ տեսակներից մենք անպայման պետք է հայտարարություն անենք, քանի որ ինձ ընդհանրապես զարմացնում է, ինչ է ասում, ինչով մեկը ուզում է թուրքական ֆիլմ նայի, թող նայի, ես ավելին ձեզ ասեմ, ես համարում եմ, որ մենք պարտավոր ենք նայել այդ ֆիլմերը, մենք պետք է հասկանանք ինչ են իրանք ասում, ինչ տենդենսներ են, ուր են գնում, ու մենք մեզ պատմում ենք, չէ, ուրեմն ես առաջարկում եմ այս խնդիրը տեղափոխել այդ դաշտ, որ բռնությունը կիրառվում է մի խմբ մարդկանց կողմից, մյուսի ու այդ երկու օրինակները բերել։ Ահա, այսինքն իրանք քարոզում են բռնությունը, հետո անային կերպության։ Ու մեր անձնական ճաշակները, մենք այս խմբին ենք սիրում, այս փոխանակության ենք սիրում, այս ձեռական կողմանշումի կողմն ենք սիրում, այդ պետք է լինի մի կոնկրետ, եթե նրանք ասում, պետք է մենք լինենք սահմանադրության համապատասխան դիրույթներից, որտեղ հասարակականությունը արգելում է յուրաքանչյուր քաղաքում ունի իրավունք, և ունի նույն ապրելու իրավունքը, գոյություն ունելու իրավունքը, ոչ մենք ունենք չենք իրավունք չունենք պարզապես բարոյական իրավունք չունենք չդատապարտել բռնությունները, որովհետև ինչպես Բարոյ Քոյանն ասաց, եթե մենք ցեղասպանություն ապրած ազգ մենք զգացել ենք այդ ցեղասպանության ազգությունը հատկանց վրա, նույն տրամաբանության մեջ մենք պետք է դատապարտենք ցանկացած բռնությունը այդ ցուն հնացականի նկատմամբ, անկախ նրանից մենք ինչ ենք ասում։ Ես ուզում եմ մի փոքր այդ տեսակետից մոտենալ։ Ես Էրվում եմ ապրում, Գյուղում եմ ապրում, և այս քաղաքային ես ամեն ինչից հեռու եմ։ Իմ զգացողությունը երբեմն այնպես է ստանում, որ այս այրումը շատ ծանր ու բաց բան է, բայց ոնց որ արեցին իրենց վրա հատուկ ուշադրություն հրավիրելու և այսպես թափահարելու համար։ Մի մուլտիկա, որ ազմի ավանակը շատ վատ բան ասում, բայց ավելի վատ բաներ կան, չէ։ Մենք հրապարակային տեսնում ենք հրապարակում ոսկու շուկայի մոտ մարդում ճակատից կրակում են, մենք ասում ենք այս նորմալ է, չենք խոսում, մարդիկ ինքնասպանություն են գործում, չենք խորանում դրա մեջ, բանակում կատարվում են բաներ, որոնք մեկ երկու մարդ է խորանում, ես չգիտեմ ինչի է այսպես դրոշակ դարձել բոլորի համար, ոնց որ իրենք անես, որ հատուկ ուշադրություն դարձնեն իրենց վրա։ Մեր հասարակության մեջ ենք այսօր գյուղի ժողովուրդը սովամահ է լինում, հարգելի քաղաքապնակներ, գյուղում միգրացիան հասել է պատալոգ, տղամարդ չկա գյուղում, հողերը մնացել են անմշակ, մեր հողերը ռոզացել են, գյուղ չկա, գյուղում հողը մնացել անմշակ, այդ քաղաքապնակները հույսը դրել են պարտկատարից դրած կարտոֆիլի ու կաթնամթերքի փոշու վրա, հլը մի հատ մենք սրան արձագանք ենք, տեսնենք ես ինչի ժողովուրդը ենք մասայաբար թողնում ես երկիրը ու գնում, այս գյուղերը դատարկվում են, երիտասարդություն ով եկավ Երևան չի ուզում այդ վերադառնակյու, պետք է խնդիրներ ունեն, դրոշակ չենք դարձնում, ակումբի պայթացնելը դարձնում ենք դրոշակ, ես էլ ասում եմ ավելի կարևոր, մարդ չի մահացել, ոսկու շուկայի դիմաց մարդ ունեցիք 30 տարեկան երիտասարդին ճակատից կրակեցին, ինչի որևէ մեկը բաժացեց, ինչի կրակեցին 30 տարեկան տղա շուկայի մոտ 400 ոստիկան կար ընդեղ կանգնած, բոլոր տեղերից հսկվում էր, ետո եկավ կրակեց ու թողեց գնաց այդ մարդը։ Ես եմ ուզում ասեմ, որ ոնց որ սարքին եմ, որ դարձնեմ դրոշակ, ինքը երևույթը շատ դարբան է, այդ Դատաստան, այդ Սամասուդ, այդ մեկի նկատմամբ մյուսին, այդ անդանելի բան է, բայց այսքան դրոշակ դարձնելը իմ համար ոչ ինչ չեմ հասկանում։ Չէ,
իմ շատ սիրելի տկին Անահիտի հետ համաձայն եմ այն հարցում, որ իհարկե պետք է ցանկացած հարցը բարձրաձայնել եւ ցանկացած հարց կարեւոր է, բայց սա նույն ձեւի է հասարակության համար կարեւոր հարցը, որովհետեւ ի վերջո վերաբերվում է մեր քաղաքացիներին, մեր երեխեքին, չեմ վախենա դա ասել, մեր ընկերներին, որովհետեւ ես անձամբ ընկերներ ունեմ, որոնք միասեռական են եւ ուզում եմ իրանց իրավունքները պաշտպանեն, որովհետեւ դա ինձ համար շատ կարեւոր է։ Անկարում են իրանք իրար հետ ապրել։ Այո, որովհետեւ այդ մարդիկ վախենում են այդ հասարակության մեջ ապրելն, ոնց որ իրանք ուզում են։ Այսինքն ես չէի անկարում, որ ասում են դիտել։ Եկեք ես ասեմ, եւ ես չեմ, ես բացարձակապես չեմ ուզում, որ մենք դա դարձնենք ինչ որ մի քարոզի ճանապար, ոչ ոք չի քարոզ։ Թող չպայթացնեին, թող միանգամից ռեակցիա լիներ, գնային, մեղադրեին, բանտարկեին կամ ձերբակալեին եւ գործքրեական հարուցեին սկսեին, ոչ ոք չէր խոսի դրա մասին։ Այդքան չէր լինի։ Ուրիշ բան, որ միգուցե սրատակ իսկապես կա, այս հարցը կարևորելու ինչ որ մի միտում, բայց ուն կողմից է արված եւ ինչուս է արդեն կոնսպիրատիվ ինչ որ թեորիաներ, եկեք դրա մասին չխոսանք եւ մի կողմ դնենք, միգուցե քննարկելու եւ անալիզի հարցը։ Բայց եթե մենք ուզում ենք առողջ հասարակություն ունենալ, ուզում ենք թե չենք ուզում։ Ուզում ենք մենք թե չենք ուզում, որպեսզի մեր հասարակությունը ունենա այդ շերտը, դա գոյություն ունի։ Մենք դրանից ոչ մի տեղ չենք փախում։ Եվ ի վերջո դա ուղղակի մարդու երջանկության երաշխիքա, մարդու կյանքի երաշխիքա եւ մարդու իրավունքի երաշխիքա։ Սա ինչպես եւ մեր բանակի հարցը եւ ինչպես հակակոռուպցիոն ցանկացած հարց պետք է բարձրաձայնվի եւ պետք է սրա մասին խոսի։ Ես ուղղակի իսկապես համոզված եմ սրանում։ Ինչ կանոն դեմոկրատիայի հարցը։ Այո, ուզում եմ ես այդ ցուցակը ասեմ, ուզում եմ ասել ցանկացած կարևոր հարց, որը այդ հասարակության մեջ կա, մամուլի ազատության հետ կապված, սկսած այդ հարցից, որի ասենք կողնակից եմ դատակողը ես եմ այդ համտանում նաև իմ կոլեգաների մեջ, մեկտեղ դրանով ավարտված։ Այս ամեն ինչը մեր հասարակության տարբեր շերտերի եւ հասարակության հոգեկան առողջության հարցերից մեկն է, իմ խորը համոզմամբ։ Որի մեջ արժեքներից մեկը եւ առաջին կարևորությունը բանից մեկը խումբը, որ դա պլատֆորմը դա մարդու իրավունքն է։ Եթե մենք հավաքվենք ազգային հարցերի շուրջը եւ ազգայնական կամ քրոնական էլի կոնկրետես կմասնակցեի դուր այդ մարդու իրավունքի տեսակետից, բայց կան իհարկե որոշակի խմբավորումներ, որոնք ունեն մեր պետության խնդիրը բոլորին այդ մոտեցումը։ Հիմա ես ուզում հասկանամ դե դերը։ Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակը առաջի անգամ հարց է բարձրացնում, որ քտրականության հիմքով եւ քտրականության դրսեւորումները ըստ ծերային պատկանելության, որը այս վերջին ժամանակներից դերը դատապարտում է։ ՄԱԿ-ի գրասենյակը Հայաստանում ուղղակիորեն հանդես է գալիս դատապարտող հայտարարությամբ։ ԱՄՆ-ի դեսպանատունը հանդես է գալիս դատապարտող գնահատությամբ։ Եվրոպայի միության, Եվրոպական միության դերասենյակը այդ դիսկուրսը հայտնել։ Եվ հետ արդյունքը, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, որոնք հավաքվում են մասնակցելու արևելյան գործընկերության ծրագրի իրականացմանը, ասում են, դիտեք, ոնց ասած ունենք ձեր հայտարարությունը, մենք առանձին մենթալիտետ ունենք, դրա համար առանձին մենթալիտետի համար առանձին շարժում կա։ Փառքաստու, լուրջ եմ ասում, առանձին տեղ կա հավաքվելու եւ առանձին դիսկուրսներ կա, այդտեղ կա դրությունների իրականացողների ճատագողների խումբը կա։ Մի բռնությունը մյուս բռնությամբ չի կարելի արտահայտել։ Եթե միտեք բռնություն կա, բարձրաձայն եք այն բռնությունների մասին, որ ես եմ իմանում, մեր կազմակերպությունը, մենք բարձրաձայնում ենք եւ այդ ամուր ենք դիմում։ Իսկ եթե հիմա մի հատ բռնության դեպք կա, որի մասին մենք չենք իմանալ, ասում եք, բան չի եք դեպքը։ Բարձրաձայն եք իմանալ այն հանդի։ Նախաձեռնեի։ Հիմա, եթե մենք բռնության մշակույթը, որը իշխանության կողմից, ես համաձայն չեմ ենք, որ դա միայն սովետական կառավարություն է, նորորիա իշխանություններն են ցավոք սրտի այդ մշակույթը դրսևորում, որի մասին չի խոսելի ընտրությունների հետ կապված։ Կարող եք իշխանության օրինակ վերել, որը երբևէ։ Ուրեմն իշխանությունը պատասխանատվության մասին, չա, ոչ թե կառավարության մասին։ Հիմա մենք ունենք հետևյալ դեպքը, որ այդ բռնությունները կատարողները, հրկիզողները
պայթեցողները հովանավորվում են պարլամենտում դերիշխանություն ունեցող քաղաքական ուժի ներկայացուցիչ կողմից, ազգային ժողովի փոխնախագահն է հովանավորում։ Ազգային ժողովում ներկայացված մյուս քաղաքական ուսումնասիրության երկու կարգավոր ներկայացուցիչներն են հանդես գալիս հովանավորում դերում։ Եթե քաղաքացիական հասարակությունը լավի լավում է, սա աբսուրդ է։ Ուրեմն ցանկացած բռնություն, այդ բռնությունները կազմակերպվել են, հովանավորվել են, ուղղակիորեն ես հայտարարում եմ իշխանությունների կողմից, որտեղ իրենք այդ տեքստորագրել են մարդու իրավունքների վերաբերյալ պատասխանության մասին, իսկ մյուս ձեռքով, իրենց թևքի կարճ խելքով, այլ մարդկանց գործիք դարձնելով ուղղում են այդ թիրախումբ են ընտրել մի հատ ինչ-որ խտրական, հա, ինչ-որ տարբերություն անգով, ուրեմն մենք բոլորս էլ տարբեր ենք, դու գերազանցում ես, որ ձեր երեխան չի կարող լինել կամ չի լինելու միասեռական։ Եթե այսպես շարունակվի, եթե ծուրմեք կողմ լինեք, դրանք իհարկե կարող են կողմ չէ, ուրեմն, հիմա մենք խոսում ենք իրավունքի կերակայության սկզբունքի մասին, մարդու իրավունքի մասին։ Մարդու իրավունքների խնդրում ենք բացի Եվրոպական կոնվենցիան, մեր սահմանադրությունը, խտրական, անկախ խտրականության ձևից, սեռային, կրոնական, ազգային, չգիտեմ, էթնիկական, ռասայական, բոլոր հատկականչան բոլոր դեպքերը դատապարտել են համարվում են մարդու իրավունքի խախտում, ավելի իշխանության կողմից ոչ պատշաճ գործողություն է, ոչ պատշաճ գործողություն ասեմ, դա նույնպես խրախուսում է մարդու իրավունքի խախտումը եւ ինքը հանդիսանում է մարդու իրավունքի խախտում դերեսին։ Ես ուրեմն ես մի հատ բան եմ ներկայացեք, Ալինե Պետրոսյան, հայտնի մեր բարեգրական գործակալ նրա գրողական հիմնադրամի տնօրեն։ Ես ուզում եմ ասել ոչ թե ինչ, այլ ինչպես հիմա, ինձ պարզ է դատապարտելի նշանակելի արարք է ներգրավել, բայց շարունակելով իմ հարևանի հետ կա, որ բռնությունը չի կարելի բռնության, բռնությանը չի կարելի նշան պատասխանել, ես ուզում եմ ասել, որ անհանդուր ժողականությունը նույնպես չի կարելի անհանդուր ժողականության պատասխանել։ Ինչպես որ արեստին, ինչպես պարոն Աբրամյանն ասում, Տիկին կամ պարոն Զուրմակը եւ իմ շատ սիրելի ընկեր Կարեն Հակոբյանը։ Բացարձակ հասկանալի է իրանց վիճակը, գուցե շատ վայրացած ապրելի մեջ են վայրում, բայց այն արտահայտությունները, որոնք իրանք օգտագործում են առաջացած հաջողությունի մասին խոսելով, ընդհանրական ասելով, ինձ պարզապես նույնքան անհանգուրժելի են, որքան այն ամենը, ինչ որ արեստին հետ երկարացած է։ Այսինքն ես խոսում եմ էդիտետի հավասարակշռության եւ էլեմենտար հանդուրժողականության մասին, որոնց գրողը եվրոպական արժեքների հետ միասին համարվում են այս սրտի դիտարկիչներ։ Շնորհակալություն։ Մենք ընդհանրում ենք, չէ, ես էլ ցայն չեմ տալիս, որովհետև ձեզից ամեն մեկը այդ ցայնի իրավունքը ունի, արտահայտումը այդ առնության նկատմամբ է վերաբերվում մեջ։ Բոլորն էլ ոչ մեկ ոչ չասեմ։ Բոլոր ժամկետները մենք գերազանցում ենք, ես չգիտեմ մենք